հետաքրքրվում հայկական ամեն տեսակի արվեստներով։ Տեղան պարապում է իրանց մոտ, Էմանուելի մոտ, և առանց տոմսի անվճար ուղղակի հրավիրված ենք այս համերգը դիտելու։ Ես Գերմանիայից եմ, ազգությամբ քուրդ եմ։ Մենք Սուրիայեն եկած, Հալեբեն եկած հայեր ենք, արդեն ասպայմաններու մեջ գտնվինք Երևանի մեջ։ Մեզի սփյուռքի նախարարությունը զանգեցին, հրավիրեցին, որ կանք այսօր։ Սիրիա Հալեբից ենք, մենք գնացել ենք Ջամբարի, այնտեղ մեզ հայտարարեցին, որ ընդ բան են լինելու։ Պապաս բերել է համերգը դուրս եկավ շուտով։